Ախալքալաքի մունիցիպալիտետում ֆուտբոլը եղել է եւ կա ամենազարգացած սպորտաձևերից մեկը։ Օրերս Թբիլիսիում կայացած հատուկ ամփոփիչ ժողովի ժամանակ Վրաստանի սիրողական ֆուտբոլի ասոցիացիայի պրեզիդենտի Բերձիա Ջիբլաձեի կողմից Ախալքալաքի մունիցիպալիտետը ճանաչվել է որպես լավագույնն ու մասսայականացվածը սիրողական ֆուտբոլի մեջ, որի համար Ախալքալաքի քաղաքապետարանին է նվիրվել հատուկ նվեր սիմվոլ, հաստատող սիրողական ֆուտբոլում արժանացած հաջողությունները։ ასე რომ ვთქვათ, თბილისში ყველაზე მეტი გუნდი არის მუნიციპალიტეტი, სადაც 24 საკმაოდ საფეხბურთო გუნდი იღებს მონაწილეობას, ეს გახლავთ ახალქალაქის მუნიციპალიტეტი და შესაბამისად ყველაზე მასობრივი მუნიციპალიტეტის პრიზის მისაღებად ხო მუნიციპალიტეტის წარმომადგენელს.